Բարեց սասունն ու ողջ աշխարհն իմացավ, բարեց սասունն ու ողջ աշխարհն հասկացավ, որ պար չէ սա, այլ մի ազգի մեծ պատմություն, ուր պարտությունն անգամ ունի հպարտություն։ Բարև ձեզ բարեկամներ, եթերում հայկական հետքն է, իսկ այսօրվա թեման պարը, այո, պարը, այսօր խոսելու ենք պարի մասին։ Մեր պարը մեր պատմության հանրագիտարանն է, ուր հավաքված են մեր հաղթանակներն ու պարտությունները, մեր ուրախություններն ու տխրությունները, մեր ձեռքբերումներն ու մեր կորուստները։ Մեր պարը մեր հոգու նկարագիրն է։ Թերևս չկա ազգային ինքնության դրսևորման առավել պարփակ ու տեսարժան միջոց, քան պարարվեստն է, ազգային պարարվեստը։ Իր ձևի մեջ եզակի այս մշակույթը թեև դժվար է ենթարկվում տեսական վերլուծության, ժամանակի մեջ ծագման, զարգացման եւ ձևափոխության առումներով, այդուհանդերձ հնարավորությունը ընձեռում մեզ բացի իր ներքին գեղագիտության օրինաչափությունները բացահայտելու, հայտնաբերել նաեւ մեծ ծավալի կողմնակի տեղեկություններ վերաբերվող ազգի արխայիկ ծիսադավանաբանությանը, բանահյուսությանը, ավանդույթներին ու կենսակերպին։ Այդ իմաստով պարարվեստը իր գեղագիտական արժեքից զատ մեզ է ներկայանում իբրև վերծանման ենթակա մարմնային ռիթմիկ շարժումների մեջ կոդավորված տեղեկատվական յուրատեսակ համակարգ։ Սակայն այս ամենի համար հարկ է նախևառաջ կարողանալ զանազանել ազգային պարը անհարկի ինքնակամ ներմուծություններից ու օտարամուտությամբ խեղված տարրերից, ինչը հույժ բարդացնում է այս արվեստի մասնագիտական լուրջ պահպանությունը։ Խոսել առհասարակ պարարվեստի մասին առանց նրա ծագման եւ ակունքների մասին անդրադառնալը նշանակում է ոչինչ չասել նրա մասին, իսկ ակունքներն ու զարգացման չափորոշիչը նույնն են բոլոր ազգերի մոտ եւ ամենուր։ Ուստի պարարվեստի ծագման տեսությունը վերլուծելու համար մասնագետները չունեն առավել ճշգրիտ ակնառու օրինակներ, քան դեռևս քարեդարյան կենսակերպին դավանող որոշ աբորիգեն ցեղերի կյանքի ուսումնասիրությունները։ Պարերը ծագել են ֆիզիկական տարբեր աշխատանքների, որսի, ռազմական գործողությունների ու այլ գործառույթներում աստվածների ու ոգիների հովանավորչությանը արժանանալու համար։ Նախնադարյան պրիմիտիվ հասարակություններում դրանք նաև դիտարկվում էին իբրև համայնքը բացասական չար ուժերից պահպանելու, ինչպես նաև նախնիներին մեծարելու, տոտեմային պատկանելիությունը ընդգծելու միջոց։ Պարերը խտացնում էին իրենց մեջ ցեղային կամ տոհմական տվյալ միավորի կրոնահավատամքային բովանդակ համակարգը։ Թեև խոսքը գնում է պարի միստիկ վերացական արարողակարգային բնույթի մասին, այնուհանդերձ պարզ է դառնում, որ այդ ամենը հետապնդում էր ընդգծված կիրառական նպատակ։ Ծեսն առհասարակ մեր նախնիների կողմից ընկալվում էր իբրև ռացիոնալ գործառույթ, կոչված ապահովելու համայնքի բնականոն կյանքը, թե կենցաղավարության, թե սննդի առատության, թե ռազմական ամրության եւ թե ընդհանուր բարեկեցության տեսանկյուններից։ Առաջին քաղաքակրթությունների ստեղծման հետ զուգահեռաբար նկատվում է պարի վերարտադրությունը ժողովրդականից բեմականի։ Բեմահարթակում ծիսական պարը վերածվում է պարարվեստի։ Եթե ժողովրդի միջավայրում ծիսական պարը դեռևս մինչև 19-ից 20-րդ դարերը բացառությամբ որոշ աննշան փոփոխությունների սկզբունքայնորեն մնում է անփոփոխ, ապա բեմականացվող պարը օրըստօրեն ենթարկվում էր զանազան շերտավորումների, ըստ ժամանակագրական ու դասակարգային գեղագիտության պահանջների։ Հին աշխարհում, երբ որ բեմական արվեստները զարգացան, պարը բաժանվեց բեմական եւ կենցաղային պարը։ Կենցաղայինը կապ ուներ կենցաղի հետ, այն ամենը ինչ թվարկում էինք, բեմականը կապ ուներ բեմի ներկայացման հետ, եւ հետո արդեն կենցաղային պարերը բաժանվեցին գյուղական եւ ուրեմն քաղաքի պարերի։ Քաղաքի պարերից էլ ստեղծվեցին պարահանդեսային, սալոնային, պալատական պարերը եւ նրանց հիմա վրա ծագեց արդեն բալետը որպես պարարվեստի, բեմական պարարվեստի բարձրագույն տեսակ։ Այսպես հին Հունաստանում պարն առաջին անգամ բեմականացվում է թատրոններում, քանի որ թատրոնն ինքը նոխազի պաշտամունքային ծեսի փոխակերպման արդյունք էր, ապա արխայիկ այդ ծեսի մեջ տեղ գտած պարը եւս պիտի տեղափոխվեր բեմահարթակ, ենթարկվելով գեղագիտական որոշակի նոր չափորոշիչների ներազդեցությանը։ Եվրոպայում բեմական պարարվեստի զարգացումը սկսվել էր դեռ հելենիզմի դարաշրջանում մեր թվարկությունից առաջ 4-ից 2-րդ դարերում, ապա շարունակվել էր հին Հռոմում, ընդհուպ մինչև 5-րդ դար, պարտադիր կիրառվելով մնջախաղային տարատեսակ թատրոնների բեմականացումներում։
Միջնադարում թատերականացված պարերով հանդես էին գալիս գուսանները, ժանգլյորները, շպիլմանները, սկոմորոխները։ 15-ից 16-րդ դարերում ի հայտ են եկել սյուժետային պարային տեսակներ, իսկ 18-րդ դարի սկզբին վերջնականապես ձևավորվել են պարի նոր տեսակներ Իտալիայում (բալո ֆիգուրատո) եւ Ֆրանսիայում (բալե)։ 16-ից 17-րդ դարերում Եվրոպայում լայն տարածում են գտել պարահանդեսային պարերը։ 18-րդ դարի սկզբից պարային ներկայացումների ի հայտ գալով պարարվեստը հարստացել է նոր արտահայտչամիջոցներով, տեխնիկայով։ 1661 թվականին Ֆրանսիայում հիմնադրված Պարի թագավորական ակադեմիան մշակել էր պարի արտահայտչամիջոցների մարմնի շարժման դիրքի կանոնակարգված համակարգ, որը հետագայում անվանվել է դասական պար։ Հենց այս հենքի վրա էլ հետագայում ծագել, ապա զարգացում էր ապրել բալետն իր զանազան տեսակներով, իբրև դասական պարի ինքնուրույն ուղղություն, որն իր ծաղկմանն էր հասել 19-ից 20-րդ դարերում, հարստանալով Չայկովսկու, Գլազունովի, Խաչատրյանի եւ այլոց հատուկ բալետի համար գրված երաժշտական ստեղծագործություններով։ Ժողովրդական ծիսական պարի փոխակերպումը երբեմն ենթադրում էր այնպիսի կտրուկ տրանսֆորմացիաներ, որ արդյունքում թե պարային էլեմենտները, թե պարի բովանդակությունն ու նշանակությունը կիրառում էին գտնում գեղագիտության հետ բացառապես կապ չունեցող ոլորտներում։ Օրինակ հայտնի է, որ արևելյան, մասնավորապես չինական մի շարք մարտարվեստներ ձևավորվել են հնդկական ծիսական պարերի հիման վրա։ Հնդկական տարատեսակ կրոնահավատամքային համակարգերում ծիսական զույգ պարն ու մենապարը առանցքային դեր էին կատարում։ Իմաստավորված բոլոր շարժումները կատարելու համար պարող քրմից կամ ադեպտից պահանջվում էր աննախադեպ ճկունություն եւ կոորդինացիա։ Սա ենթադրում էր ֆիզիկական դիմացկունության, ուժերի ժամանակի մեջ համաչափ վերաբաշխման, տոկունության դաստիարակություն, այսինքն այն ամենը, ինչ օդի պես հարկավոր է լավ մարմնամարզիկի համար։ Ժամանակին ջայնիստ հոգևորականների եւ Մախայանայի բուդդիստների հետ միասին հնդկական ծիսական պարարվեստը սպրդել էր Չինաստանի արևմտյան շրջաններ, որտեղից էլ հարստանալով տեղական ավանդական շերտավորումներով արդեն ուշուի եւ քունֆուի տարատեսակ դպրոցների տեսքով տարածվել էր բովանդակ երկրով մեկ։ Պատահական չէ, որ Չինաստանում, Կորեայում հենց բուդդիստ հոգևորականների միջավայրում էր տարածված մարտարվեստների լայն ուսուցումը։ Հայկական ազգային պարը ձևավորվել է հնդեվրոպական ցեղախմբերի մշակութային ընդհանրության համատեքստում, ձեռք բերելով սակայն իր ուրույնությունն ու ունիկալ հատկությունները։ Այն իր էությամբ ու շնչով խիստ սերտաճած է վաղ շրջանում հայոց մեջ տարածված կրոնապաշտական հավատամքների հետ, պահպանողական է տեխնիկական կատարողականությամբ եւ հարուստ բազմաբնույթ պլաստիկ արտահայտչամիջոցներով։ Կարելի ասել, որ հայկական պարարվեստը ամենահարուստներից մեկն է, եթե ոչ ամենահարուստը, որովհետև մեր կենցաղը շատ բազմազան է եղել եւ ասենք աֆրիկական ցեղերի մի քանի միջազգային փառատոների մասնակցել ենք ու ասենք աֆրիկյան ցեղերի համար իրենց ամենամաքսիմալ ասենք բնույթի պարերը դա բերքատվության հետ է կապված, որպեսզի սովամահ չլինեն եւ կապված է սերունդ ունենալու սերնդի շարունակության խնդիրը։
Մասնագետները թվում են մի քանի 100 հայկական ազգային պարեր, որոնցից շատերը պահպանվել են ամբողջությամբ ու նույնիսկ տարբերակներով, շատերից էլ մնացել են սոս կանոնները կամ աննշան էլեմենտներ։ Բոլոր պարերը բնականաբար բաղկացած են շարժումներից, շատ հետաքրքիր բնութագրում է շարժումները Սրբույի Լիսիթյանը իր աշխատության մեջ։ Նա ունի մի քանի հատորով գրված աշխատություն, որը կոչվում է հայ ժողովրդի հինավուրց պարերը եւ թատերական հանդիսությունները։ Ըստ իրեն շարժումները կարելի է բաժանել իրենց ուղղությամբ, ասենք առաջ հետ, աջ ցախ, իրենց ամպլիտուդայով, դե ոտքը ձեռքը կարելի ավելի բարձր բարձրացնել, ցածր, չէ, իրանը ենթադրենք ծալել ավել կամ պակաս, տեմպով, արագ կամ դանդաղ, ռիթմով, նաև ուրեմն կատարման բնույթով կարող է լինի սահուն, կապակցված, ասենք լեգատո եւ կտրուկ, ստակատո։ Հայկական պարերը ոճի, ծիսական կիրառության, կատարողական եղանակների եւ շատ այլ առումներով բաժանվում են խմբերի ու տեսակների։ Այսպես գոյություն են ունեցել կենտ պարեր, մենապարեր, ինչպես նաև զույգ պարեր եւ խմբապարեր, որոնք իրենց հերթին կարող էին լինել արական, կանացի, խմբապարերի դեպքում երբեմն նաև խառը։ Պարային գրեթե բոլոր տեսակները եզակի բացառություններով ունեին պաշտամունքային ծագում, ինչը բավական հստակ արտահայտվում էր նախ տվյալ պարերի անվանումների մեջ, ապա շարժումների բնութագրական պլաստիկ լուծումներում եւ այլն։ Առավել մեծ տարածում ունեին արևապաշտական, բուսապաշտական, թռչնապաշտական ու կենդանապաշտական, այսինքն տոտեմիկ պարերը։ Արևապաշտական պարի տիպիկ օրինակն է բարձր հայքի Կարնո աշխարհի խմբապարերից մեկը, որը կրում է Էջմիածին անունը սոսկ այն պատճառով, որ քրիստոնեական ժամանակաշրջանում ենթարկվել է որոշակի տրանսֆորմացիայի եւ լրացվել քրիստոնեական սիմվոլիկայի բովանդակությամբ։ Էջմիածին պարի արխայիկ հիմքում էր ընկած խմբապարի շրջանակով արևի սկավառակի եւ 12 կենդանակերպի պատկերումը։ Բուսապաշտամունքային պարերի նմուշ է խնկի ծառ պարը, որով ժողովուրդն արտահայտել է դեռ նախաքրիստոնեական շրջանում այդ բուսատեսակի հանդեպ ունեցած իր մեծ երկրպագությունը։ Թռչնապաշտական պարերի շարքին է պատկանել շորորապարը, որի պլաստիկ արտահայտչամիջոցները կրկնում էին թռչնային շարժումները, իսկ կենդանապաշտական պարերի թերևս ցայտուն օրինակ է հանրահայտ Քոչարի պարը, որի մեջ խտացել է խոյի նկատմամբ հայկական լեռնաշխարհի բնիկ ազգաբնակչության տածած խորը հարգանքն ու պաշտամունքը։ Քոչ, քոշ, ղոչ հնչյունային տարբեր արտաբերումներով այս միևնույն բառը մեզ հանդիպում է հնդեվրոպական գրեթե բոլոր լեզուներում, թե իր նշանակության ուղիղ իմաստով եւ թե փոքր-ինչ իմաստափոխված, ինչը ուրիշ շատ փաստերի թվում հուշում է, որ խոյը հնդեվրոպական ցեղերի միջավայրում մարմնավորում է մեծ ուժի, առնականության, արգասաբերության տիեզերական խորհուրդները։ Հայոց աշխարհում Քոչարին տարածված էր ամենուր՝ Կարինում, Սասունում, Վանում եւ այլուր, ինչը ցուցանում է, որ խոյի պաշտամունքը որոշ տոտեմների օրինակով ոչ թե տեղական գավառային բնույթ էր կրում, այլ համազգային էր ու խիստ կարևորվող։ Մեր համար խոյիրոք եղել է պաշտամունքի իր առարկա, որովհետև մենք տեսել ենք իր խրոխտությունը, իր առնականությունը, վճռականությունը պայքարելուց եւ այդ խոյահարման շարժումը եղել է այն խորհրդանիշը, որը կրկնելով, վերարտադրելով հայ տղամարդը կարողացել է ստանալ այդ առնականությունը։ Եվ այս կերպ, երբ որ մենք նայում ենք շարժումների մեջ, նույնիսկ այն քոչարիները, որոնք խոյահարող շարժում չունեն, ինչ որ մեկի համար անհասկանալի, բայց ավելի քան հասկանալի, տղամարդիկ պարում են գլուխները կախ։ Սա հենց խոյահարելու, խոյի այդ գլխի կեցվածքը բռնելու իրողությունն է, որովհետև խոյը ճակատով չէր հարվածում, այլ հարվածում էր մի քիչ ավելի գլուխը կախ, խոյերով, իր պոզերով էր հարվածում։ Եվ դրա իսկ պատճառով գլուխը միշտ մի փոքր կախ է եւ հիմա արդեն միգուցե պարողների մի մասը չհասկանան են, բայց ենթագիտակցորեն իրենք ընդունում են այդ կերպը։ Վերոհիշյալ պաշտամունքային պարերից բացի ժողովրդի մեջ լայն տարածում ունեին այսպես կոչված աշխատանքային պարերը։ Սրանց ուղեկցող հնչյունային երգային տարրերը, ապա ռիթմիկ եւ պլաստիկ շարժումների լուծումները վերարտադրում էին որևէ կոնկրետ կենցաղային աշխատանքի հատկանշական աֆեկտիվ գործողություն։
Կան շարժումներ աշխատանքային, որոնք վերարտադրում են աշխատանքային process-ը։ Ըստ որում այդ շարժումները շատ մեծ դեր են խաղացել հին աշխարհում, որովհետև թվում էր, որ կատարելուց այդ շարժումները պարերի ժամանակ կարելի է ուրեմն աստվածներին համոզել, որ հովանավոր են։ Խնոցու հրումը, հունձքը, կալսումը, վարն ու ցանը ամեն ինչ կարող էր նման պարերի համար ոգեշնչման եւ պլաստիկ շարժումների աղբյուր դառնալ։ Այս պարերը ոչ միայն մեծարում էին աշխատանքի էությունը, այլև ունեին կիրառական ուղիղ նշանակություն՝ վարժեցնել մարմինը տվյալ աշխատանքի համար։ Աշխատանքային պարերը նույնպես զուրկ չէին պաշտամունքային բովանդակությունից եւ յուրատեսակ ուղերձներ էին հանդիսանում երկրային ուժերին, համայնքի, ընտանիքի համար բարեկեցություն, արգասաբերություն թախանձելու նպատակով։ Հին ժամանակներում վարը մարդկային կենսագործունեության գրեթե բոլոր ոլորտների կարևորագույն մասն էր կազմում։ Կրոնապաշտամունքային արարողությունները դժվար էր պատկերացնել առանց ծիսական պարերի։ Հարսանեկան եւ նույնիսկ ուղարկավորության ցեսերում առկա էին պարային տարրերը։ Իսկ այնպիսի կարևոր գործողություն, ինչպիսին պատերազմ վարելն էր, դժվար էր պատկերացնել առանց պարերի։ Որքան էլ զարմանալի լինի, հին աշխարհում ոչ մի պատերազմ հնարավոր չէր պատկերացնել առանց համապատասխան պարի։ Դեռ քարե դարում մարդիկ որսի կամ հարևան ցեղի դեմ պատերազմի գնալուց առաջ երկար ու մանրամասն արարողակարգերից բաղկացած ծեսեր էին կատարածում, թախանձելով աստվածների կամ ոգիների հովանավորչությունը։ Առնական պարերը նման ծեսերի հիմք էին կազմում։ Հաղթանակ խորհրդանշող այն պարերը կոչված էին գրգռելու ռազմի ուժերին ու կախարդելու թշնամուն կամ որսը, վաղորոք ենթարկելով զոհ դառնալու ճակատագրին։ Այդ սովորույթն իր կիրառումն էր գտել մարդկության կողմից մղվող պատերազմների բովանդակ ընթացքում։ Դեռ հին հույները ճակատամարտից առաջ եւ նույնիսկ ընթացքում գրոհի գնալիս երգում էին պեաններ կոչվող ռազմական հիմներ, որոնք ուղեկցվում էին պարային որոշակի կտրուկ շարժումներով։ Թշնամին, ինչպես ենթադրվում է, սարսափի պիտի գար եւ ընկճվեր նման տեսարանների մոգական ազդեցությունից։ Հայերը նույնպես կիրառում էին ռազմական այդ եղանակը։ Ռազմական պարերը կոչված էին խաղաղ ժամանակներում վարժեցնել զինվորներին եւ երիտասարդությանը մարտական հնարքներին։ Շատ կարևոր նշանակություն են ունեցել մարտական պարերը։ Մարտական կամ ռազմական կամ պատերազմական, ոչ միայն մեր ժողովրդի մշակույթում, նաև բոլոր հին ժողովուրդների մոտ, հին Ռոմում, Հունաստանում, դա եղել է երիտասարդության ինչ-որ սպորտային կամ ֆիզիկական զարգացման մի շատ կարևոր տարր է։ Կրկնել են այդ պարերը ռազմական շարժումներ, շատ հաճախ կատարվել են զենք ու զրահով, ասենք Թուր, Վահան, Նիզակ, մեզ մոտ այդպիսի պար կա, չէ, թրախաղ, որը պահպանվել է։ Ռազմական պարերից Քոչարին, Մշոխըռը, Դնգոն, Քերծին, այդ բոլորը համարվում են ռազմական պարեր եւ կատարել են եւ զույգով, եթե ենթադրենք մենամարտահիշեցրի, եւ խմբով կարող էին կատարել։ Ճակատամարտից անմիջապես առաջ դրանք նպաստում էին մկանային համակարգի այսպես կոչված տաքացմանը եւ ինչն ամենակարևորն է, հույժ բարձրացնում էին մարտական ոգին, ուղեղի մեջ կտրուկ բարձրացնելով ադրենալինի չափաքանակն ու ռազմիկին բերելով էքստազային հոգեվիճակի։ Պակաս կարևոր չէր նման պարերի յետմարտական նշանակությունը։ Այստեղ նկատվում էր ֆիզիոլոգիական ներազդեցության հակառակ արդյունքը։ Պարը պսակում էր հաղթանակ տոնելու արարողությունը, միևնույն ժամանակ աննկատորեն թույլատնելով նյարդային համակարգում ծայր առած լարումն ու մարելով ռազմիկի մեջ կուտակված բացասական էներգիան։
Էքսպրեսիվ շարժումները պարզապես դուրս էին մղում օրգանիզմից այդ էներգիայի այլևս անպետք ու վտանգավոր ավելցուկները։ Մարտական պարերի այս ունիվերսալ հնարավորությունների հսկայական դերը գիտակցելով, հետագայում շատ զորավարներ փորձել են ստանալ միևնույն արդյունքը, սակայն կիրառման մեջ դնելով արհեստական տրանկվիլիզատորներ։ Մինչ օրս էլ որոշ բանակներում եւ ռազմական խմբավորումներում լայնորեն օգտագործվում է ալկոհոլը, զանազան սինթետիկ ու օրգանական թմրանյութեր, միևնույն արդյունքի միամիտ ակնկալիքով։ Սակայն այս մեթոդները ի սկզբանե թերի են ու արատավոր ոչ միայն իրենց բացասական ազդեցությամբ, այլև այն պարզ պատճառով, որի տարբերություն ռազմական պարերի, մարտիկի մեջ դաստիարակության փոխարեն արթնացնում են կենդանական վնաստ։ Հայրենասիրության դաստիարակությունն է ռազմական պարերի առանցքային նպատակը։ Հայոց մեջ ռազմական պարերը մեծ թիվ են կազմում՝ Քոչարի, Բերդպար, Յարխուշտա եւ շատ ուրիշներ։ Ռազմական պարերը լինում էին ինչպես խմբային, բաց շղթայի կամ փակ օղակի տեսքով, այնպես էլ մենապարային ու զուգապարային։ Լինում էր, որ մեկ պարի մեջ համալիր կերպով զետեղվում էին բոլոր այդ տեսակները։ Ասում են, թե ամեն ժողովրդի ազգային պար նման է այն բնության հրաշալիքներին, որտեղ որ ապրում է այդ ազգը։ Իրավի դժվար է չհամաձայնել, որովհետև մեր դեպքում հայկական Քոչարին, Բերդը եւ բազում ուրիշ պարեր ասես հայոց սիգապանց լեռները լինեն։ Իսկ կանացի հեզաճկուն պարերի մեջ ասես ալիքվում է լեռնային գետակն ու շորորում գեղանին այրյան բարդին։ Հայկական ժողովրդական պարերը իրենց ողջ բազմազանությամբ ընդհանրանում են էթնիկ միևնույն խմբի հայ ժողովրդի ազգային հոգևոր նկարագիրն արտացոլելու փորձի մեջ։ Նման իրեն շրջապատող բնությանը այդ էթնոսը խտացրել է ազգային իր բնավորությունում թե լերկ լեռների պատկառելի խստությունը, թե խաղաղ հարթավայրերի խոհեմ հանդարտությունը, թե քարաքերձ ջրվեժների բռնկուն տարերքը։ Մեր պարերը ծնվել ու սնունդ են առել մեր ոգուց, մեր ներաշխարից։ Նրանք խեղված չէին օտարոտի խուժումներից այնքան, քանի դեռ խեղված չէր ազգային նկարագիրն ինքը օտարամուտ երևույթներից։ Եվ եթե առնական ռազմապարերն ու խմբապարերը ցուցանում էին հայ տղամարդու ժամանակների մեջ հավերժացած իդեալը, ապա հայ կանացի պարերը ոգեկոչում էին մայրական սկզբի խորհուրդը, կապելով կնոջ անարատության վեհությունը արգասաբեր բնության մաքրության հետ։ Նազանք ու թովիչ քնքշություն արտացոլող հայկական կանացի պարերը այնուհանդերձ կտրականապես բացառում էին սեռական որևիցե կիրք առաջացնող պլաստիկ էլեմենտների կիրառումը։ Կոմիտասը ասում է հայկական պարում արգելված են կոնքային շարժումներ, որը սեռական ինչ-որ բնույթ է կրում։ Բացի դրանից հայկական պարերում արգելված են երկու արգելված բաներ կան՝ կոնքային շարժումներ եւ գլխի կտրուկ շարժումներ, որը ոչ մի ձևով վեհության հետ կապ չունի։ Մասնագետների մոտավոր հաշվարկով հայկական պարերի ընդհանուր քանակի մոտ 90%-ը կազմում են այսպես կոչված աջ պարերը, պարեր, որոնք աջակողմյան են մարմնի առանցքի շուրջ պտույտների եւ ընդհանուր շարժման առումով, ինչը խորհրդանշում է հաջողության, կյանքի ու լուսավոր ապագայի հանդեպ ունեցած հավատը։ Սրանց կողքին կային նաև թարս պարեր, որոնք ենթադրում էին հակառակ, ձախակողմյան պտույտներ եւ առավելապես նվիրված էին հանգուցյալներին ոգեկոչելու, անցյալին տուրք տալու արարողություններին։ Դրանք սգո պարեր էին։ Թերևս թարս պարեր բնորոշումն այսօր շեշտակիորեն համապատասխանում է ոչ թե մեր նախնիների ոգեկոչման ծեսերին, այլ այն խայտաբղետ ու գռեհիկ անճաշակությանը, որ փոխառվում է հեռու եւ մոտիկ հարևան մշակույթներից ու մատուցվում է սպիտակավորվելով իբրև ազգային պարեր։ Ազգային մաքուր պարարվեստը կորցնելու վտանգը շատ ավելին է, քան պարզապես պարարվեստ կորցնելու վտանգ։ Այն ցուցանում է ազգային նկարագրի ներսում ստեղծված վիճակի ողջ վտանգը։ Հլու հնազանդ ժամանակակից աշխարհի թելադրած ռիթմերին
Մենք կարծես պատրաստ ենք փոխել մեր ինքնության մոլորակի ուրույն հետագիծը թարս պտույտներով, անտեսելով իմաստուն նախնյաց ընտրած աչի հավերժության խորախորուրդ գաղտնիքը։ Ծիսապաշտամունքային նշանակությունից զրկվելով, պարը վաղուց է արժևորվում մեր մեջ իբրև գեղագիտություն, իբրև մարմնի ճկունության, ռիթմի ու մեղեդու ներդաշնակամազուլվածք։ Սակայն այժմ էլ թե պարողի և թե պարը դիտողի մեջ արթնանում է բնազդային անսավոր մի զգացում, էքստազային մի հոգեվիճակ, որը ստիպում է հաղթահարել հազարամյակների պատնեշն ու մեր նախնիների ստվերների հետ հայտնվել պարային միևնույն շրջանի մեջ ու կիսել նրանց ցնծությունը։